Այսօրերին տոնավաճառներում ու խանութներում կարելի է տեսնել բազմաթիվ քաղաքացիների, որոնք իրենց երեխաների հետ սեպտեմբեր 1-ին գնումներ են կատարում։ Իպրեսայամը քաղաքացիների հետ զրույցում փորձել է իմանալ, թե միջինը ամեն մի երեխայի համար սեպտեմբեր 1-ին գնումների համար ծնողը որքան գումար է ծախսում։ Աղջիկս վրա 200 դոլար, շորերի համար, գրենական պիկնիկների համար ծախսել է 10,000-13,000, հենց չենք իմանում ինչ են ուզելու դպրոցը։ 50,000 որտեվ 10-12, նույնիսկ մի քիչ ավելի։ Գրենական պիկնիկներին է մի 10,000, 60,000։ Երկու երեխայի ինչքան է ծախսել։ 800 եվրո։ Չհաշված դպրոցի կանխավճարը, վճարովի դպրոցը ելնում։ 50,000-ական է դրանք։ Այստեղ գրենական պիկնիկները դե չեն։ Նշենք, որ մեր զրուցակիցները դժգոհում են, որ այս տարի ապրանքները նախորդ տարվա համեմատ ավելի են թանկացել։ Ոչ, շատ են թանկացել, չեն խախտվում։ Այս տարի շատ ներվեցին, ամբողջ ընտանիքով շատ ներվեցին, որ ամեն ինչ ասում են, որտեղ ուտելիքը շատ ապրանքացել են, մի տարումով չեն խախտվում, աշխատանքով ինչ շատ ներվեցին, այս տարի ոչ չի։ Չնայած այդ փաստին մարդիկ նշում էին, որ համաձայն ավանդույթի իրենք միևնույնն է սեպտեմբերի 1-ին երեխաներին պետք է նոր հագուստով ճանապարհեն դպրոց։ Վաճառակետերի աշխատողները, ովքեր հրաժարվում էին տեսախցիկի առջև խոսել, նշում էին, որ ապրանքները չեն թանկացել, թեև կային ծնողներ, ովքեր թանկացումների կոնկրետ օրինակներ էին բերում։ Ամեն ինչ ծառուշկաները 10,000 դրամից Խանութներից մեկում Իպրեսայի թղթակցի հետ զրույցում վաճառողը նշեց, որ թեև ծնողները շատ են դժգոհում, բայց միևնույնն է գնումներ կատարում են։ Նշենք, որ համաձայն խանութների վաճառողների մարդիկ ամենից շատ գնում են սպիտակ վերնաշապիկներ և դպրոցական պայուսակներ։ Տիգրան Մեծ Պողոտայում գտնվող խանութներում և Այրարատ կինոթատրոնի տոնավաճառներում գտնվող վաճառակետերում վերնաշապիկների գներն են 3,500-ից մինչև 10,000 դրամ, պայուսակները 2,000-ից 10,000 դրամ։ Լիլիթ Թաթևոսյան, Տիգրան Հակոբյան, Իպրեսայի։